Սիրելի հայրենակիցներ, ինչպես եւ խոստացել էի, ձեզ ներկայացնում եմ կաթի սուբսիդավորման ծրագիրը։ Եւ այսպես սուբսիդավորում տրվելու է բոլոր այն ֆերմերներին, որոնք ունեն 3 եւ ավելի գլուխ անասուն, 3 եւ ավելի գլուխ կով։ Եւ ամեն կովի համար տարեկան սուբսիդավորումը լինելու է 15,000 դրամ։ Բայց այդ աջակցության քանակը սահմանափակվելու է 20 կենդանու գլխաքանակով։ Սուբսիդավորում չի տրվելու միայն առաջին երկու կովերի համար, որովհետև դա համարում ենք ընտանեկան, տնային տնտեսություն։ Օրինակ, եթե դուք ունեք 22 գլուխ կենդանի, կաթնատու կենդանի, ապա մենք նրանցից 20-ի համար ձեզ կփոխհատուցենք 15 հազարական դրամ, այսինքն 300,000 դրամ կառավարությունը ձեզ տարեկան կտա։ Սա արվում է մայիս, հունիս, հուլիս, օգոստոս ամիսների այն պիկի համար, երբ որ կաթի ծավալը մեծ է լինում եւ գները իջնում են ներքեւ, եւ մեր քաղաքացիները ըստ էության ֆինանսական կորուստներ են երբեմն կրում, կառավարությունը աջակցում է, որպեսզի անասնապահությունը զարգանա եւ դուք այդ կորուստները չկրեք։ Եթե դուք ունեք օրինակ 10 անասուն, ապա կստանաք փոխհատուցում 8-ի համար եւ այսպես շարունակ, հա, օրինակ 12 անասուն ունեցողը կստանա փոխհատուցում 10-ի համար, այս դեպքում 150,000 դրամ եւ այսպես շարունակ։